Ողջույն բոլորին, այսօր լուսնային 30-րդ օրն է, ինչպես նաև առաջին օրը։ Լուսնային 30-րդ օրը սկսվում է հունվարի 11-ին ժամը առավոտյան 10:44 րոպեից, մինչև նույն օրը 15:58 րոպե, և արդեն կսկսվի նորալուսինը դրանից հետո։ Իսկ 15:58 րոպեից հետո կլինի լուսնային առաջին օրը, մինչև հունվարի 12-ը ժամը 11:16 րոպե։ Լուսնային 30-րդ օրվա խորհրդանիշը դա կարապն է, ուրախություն և ներդաշնակություն։ Օրվա գույնը կարմիրը և դեղինը, օրվա քարերն են մարջանը և տուրմալինը։ Այսօր կարևոր որոշումներ կայացնելիս ապավինեք ձեր սեփական փորձին և ժամանակ տրամադրեք ընտանիքի և ընկերների համար, մի կողմ դրեք բոլոր տնային գործերը։ Հնարավորության դեպքում արեք անհրաժեշտ ամեն ինչ, որպեսզի մինչև օրվա վերջ ավարտին հասցնեք պլանավորված ամեն ինչ։ Նույնիսկ եթե ձեզ թվում է, որ դա այնքան էլ իմաստ չունի, վստահ եղեք, չեք զղջա, ոչ տապելեք։ Փակեք ձեր բոլոր պարտքային պարտավորվածությունները։ Այս դեպքում խոսքը ինչպես ֆինանսական, այնպես էլ բարոյական պարտքերի մասին է։ Սա լավ ժամանակ է 5 կապերից ազատվելու և կյանքում նոր գլուխ, նոր էջ սկսելու համար։ Մասնակցեք ցանկացած բարեգործական միջոցառմանը։ Խուսափեք վեճերից և կոնֆլիկտներից, ընտանիքի անդամների, ընկերների, գործընկերների և ղեկավարության հետ։ Օրը կատարյալ է կապերի ամրապնդման, բայց ոչ կոնֆլիկտների համար։ Փորձեք պահպանել ձեր հարաբերությունները և պահպանել հանգստության և ներդաշնակության մթնոլորտ։ Փորձեք չարձագանքել սադրանքներին, թույլ մի տվեք, որ արտաքին հանգամանքները խաթարեն ձեր ներքին անդորը։ Հետաձգեք բոլոր ֆինանսական գործարքները, որոնք կապված չեն առաջին անհրաժեշտության և մարդկանց օգնելու հետ։ Այսօր բարենպաստ օր չէ խոշոր գնումների կամ ներդրումների համար։ Խուսափեք ավելորդ ֆիզիկական ակտիվությունից և օրն անցկացրեք ավելի հանգիստ։ 30-րդ լուսնային օրը սիրտը դառնում է ամենաակտիվ օրգանը։ Այսօր խորհուրդ չի տրվում կատարել կոսմետիկ պրոցեդուրաներ և այցելել բժիշկների։ 30-րդ լուսնային օրը ավելի լավ է խուսափել վիրահատական միջամտություններից, ազգայացումից կամ նաև ցավազրկողներից։ Ծանրվածքը կարող է հանգեցնել կուտակված էներգիայի որոշ մասի կորստի։ Ծանրվածքից հետո ձեր մազերը կարող են կորցնել իրենց խնամված տեսքը, և դա ձեզ այլևս դուր չի գա։ Այս լուսնային օրը կտրելով եղունգները դուք նվազեցնում եք ձեր սեփական ուժը։ 30-րդ լուսնային օրը ամուսնացող նորապսակները կարող են մի շարք խոչընդոտների հանդիպել ընտանեկան երջանկության ճանապարհին։ Ամուսնությունը, որը սկսվում է լուսնային ամսվա վերջում, չափազանց անկայուն է։ 30-րդ լուսնային օրը ծնված մարդն աշխարհ է բերում սեր և ներողամտություն։ Այս պահին ծնվելը մեծ վարձատրություն է մարդու ընտանիքի համար։ Նա արտահայտում է բարություն և հանգստություն։ 30-րդ լուսնային օրը ծնված մարդիկ գեղեցիկ են, բարի և իմաստուն։ Նա մարդկանց ուրախություն է պարգևում, բոլորին վարակում է պարզությամբ ու սրտացավությամբ, բայց շատ դեպքերում ունի սահմանափակ մտավոր ունակություններ։ Երկար ժամանակ փնտրում է իր զուգընկերոջը և գտնելով այն, մինչև վերջ հավատարիմ ու նվիրված է մնում նրան։ Ունի բարձրագույն տիեզերական սիրո կարողություն և տարածում է այս տիեզերական սերը ուրիշների վրա։ Այսօրը ծնված վատ մարդ գոյություն չունի։ Եվ իհարկե, ինչպես որ ասեցի, հունվարի 11-ին ժամը 15:58 րոպեից արդեն տեղի կունենա լուսնային առաջին օրը, որի խորհրդանիշը 3-րդ աչքն է, նաև լամպը։ Այսօրը հսկայական ազդեցություն ունի ամբողջ լուսնային ամսվա վրա, թե ինչպես ենք մենք անցկացնում այս ամբողջ ժամանակը։ Դրանից է կախված մեր բոլոր գործերի հաջողությունը 1 ամիս։ Կարող եք որոշ իրադարձություններ պլանավորել լուսնային առաջին օրը, հիմք դնել ապագայի համար։ Առաջին լուսնային օրը բարենպաստ է նոր աշխատանք գտնելու համար։ Նոր ծրագրեր կազմեք ամբողջ ամսվա համար, բայց առաջին լուսնային օրը պետք չէ շտապել նոր գործ սկսելու համար։ Ավելի լավ է խուսափել շտապողականությունից։ Եթե դուք փորձեք նոր բիզնես սկսել, ապա անպայման կծագեն խոչընդոտներ և կոնֆլիկտային իրավիճակներ, նաև սադրանքներ։ Խորհուրդ չի տրվում այցելել մարդկանցով լի վայրեր։ Այդ օրը չի կարելի պարտքեր վերցնել, նաև պարտքեր մի տվեք։
Ովքեր սիրում են ձեսեր անցկացնել, ապա առաջին լուսնային օրը լցրեք մի բաժակ ջուր և թողեք պատուանի վրա մինչև լիալուսինը։ Լիալուսնի ժամանակ լվացեք ձեր երեսը այդ ջրով և ասեք ձեր երազանքի մասին։ Առաջին լուսնային օրը պետք է ուղիղ կեսգիշերին դուրս գալ դրսում, վերցնել մի բուր հող, համբուրել այն և ասել. «Աստված օրհնի ինձ ևս յուրաքանչյուր հարստության և երջանիկ կյանքի համար»։ Հոր և Որդու և Սուրբ Հոգու անունով, այժմ և հավիտյանս հավիտենից ամեն։ Այսօր ամեն ինչ միայն պետք է պլանավորեք, և անձնական կյանքը, և ֆինանսականը։ Ոչինչ մի սկսեք, ինչպես ասում են, մի ծիծաղեցրեք լուսնին ձեր շտապողականությամբ։ Կարծես երեխա ծնվի, դուք արդեն հեծանիվի վրա կնստեցնեք։ Այսօր սիրահարները բանաստեղծ կդառնան, որևէ բաներ կգրեն, խորհրդի տրվում ամուսնանալ լուսնային առաջին օրը։ Լվացքն ու մաքրումը ավելի լավ է տեղափոխեք մեկ այլ օր։ Հարմար է նկարչության, ասեղնագործության և սիրելի զբաղմունքով զբաղվելու համար։ Երազը, որը տեսել եք լուսնային առաջին օրը, կիրականանա մինչև լուսնային ամսվա ավարտը։ Այս ժամանակ ավելի հաճախ են առաջանում ուղեղային արյունազեղումները, ինֆարկտը, մեծանում է սեռական ճանապարհով փոխանցվող հիվանդությունների վտանգը։ Բայց այս ընթացքում վիրահատություններն անելն անցանկալի է, քանի որ վերքերը երկար ժամանակ կլավանան։ Խորհուրդ չի տրվում կատարել բոլոր տեսակի կոսմետիկ պրոցեդուրաներ, հատկապես պլաստիկ վիրահատություններ։ Ով հղիացել է լուսնային առաջին օրը կմեծանա որպես խելացի այդ երեխան և պատասխանատու մարդ։ Նրան վիճակված է լինելու պայծառ ու երկար կյանք։ Եթե առաջին օրը հղիանակ, ապա այդ մարդը կարող է դառնալ քահանա, լավ բժիշկ և իհարկե դաստիրակ։ Եվ իհարկե, այս օրը ծնված մարդը այս կյանքում անհամեմատ ավելի շատ է ստանում։ Նա կարող է իրականացնել իր ամենանվիրական երազանքները, նույնիսկ հայտնի դառնալ։ Որպես կանոն, նրա ծրագրերը միշտ իրականանում են։ Նա հեշտությամբ ներգրավվում է ցանկացած գործի մեջ, արագորեն հասնում է հաջողության, ունակ է լուրջ արարք կատարելու, նույնիսկ սխրանքի։ Եվ նա պետք է շատ զգույշ լինի իր զգացմունքների նկատմամբ և ուշադիր հետևի իր մտքերին։ Եվ իհարկե նման մարդը որպես կանոն կապրի մինչև հասուն ծերություն։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։